պատերազմ սկսվեց, ես քնած էի իմ նույն ասենյակում, կողքի սենյակում քույրս էր իր բալիկի հետ, Երևանից էին եկել եւ իմ մոտ հյուրընկալվում էին։ Այդ ինչ պատմում եմ Ստեփանակերտում տեղի ունեցավ, արթնանում եմ նրանից, որ պատուհանից խուլ ձայներ եմ լսում ու պատուհանը դղրդում է, ու սկզբից մտածեցի, թե հարևաններն են շինարարական աշխատանքներ կատարում, որովհետև եւ վերևի հարկում եւ ներքևի հարկում ամբողջ ամառ շինարարություն էր ընթանում ու նոր չէին այդ ձայները։ Սակայն մի փոքր ավելի ուշադիր լսելուց արդեն հասկացա, որ սրանք շինարարական ձայներ չեն, այսինքն ավելի խուլ ձայներ են։ Եր 2016 թվականից մոտս արդեն մի տեսակ իմունիտետ ձևավորվեց ու զգում էի, որ դա արդեն սովորական բան չի տեղի ունենում դրսում։ Պատուհանը բացեցի, գնացի պատշգամբ, պատուհանը բացեցի ու լսեցի, որ արդեն հրետակոծվում է քաղաքը։ Միակ բանը, որ այդ պահին կարողացա անել, այսինքն ինձ չկորցրի ընդհանրապես, քրոջս խնդրեցի շուտ բալիկին հագցնի ու տնից վերցրինք միայն մեր ազնագրերը, գումար ու մեկ էլ մի քիչ ջուր ու գլյուկոզայի համար ինչ-որ քաղցր բաներ ու դուրս եկանք տնից։ Սա 2016-ի ապրիլյան պատերազմը չի, շատ ավելի լուրջ է ամեն ինչ ու պետք է ժամ առաջ երեխաներին ու մայրերին հանել քաղաքից, այսինքն եթե հասել են արդեն քաղաք, շատ ավելի մեծ է վտանգը ու բնականաբար ոչ մայրերը, ոչ էլ երեխաները մեզ ոչ մի կոպիտ ասած օգուտ չեն այդ պահին, բացի վնաս տալուց, այսինքն թե խուճապի ծավալն է մեծանում, թե սնունդ եւ թե ամեն ինչ, եւ նրանց քաղաքից հանելը, գյուղերից, շրջաններից հանելը ամենաճիշտ որոշումն էր։ Խոսեցի իմ ծանոթ տաքսուվարորդի հետ, քրոջս ու երեխային ուղարկեցի Երևան, իսկ ես մնացի արդեն, որովհետև գիտեի, որ իմ կարիքը պետք է, ու ես ուղղակի այդ պահին իրավունք չունեի դուրս գալ այդտեղից։ Եթե միանում է օթային տագնապ, ու դու գիտես, որ ունես, չգիտեմ, այնտեղ 3, 4, միգուցե 5, կարող է 2 րոպե, որ չգիտեմ, մի հատ շենք գտնես ու տեղափոխվես այդ շենք, ու ինքը եթե նույնիսկ ինչ-որ վնասում է շենքը, շենքի մենակ տանիքն է վնասում, այսինքն հավանականությունը, որ ամբողջ շենքը կփլվի ու դու էլ կմնաս շենքի տակ, շատ քիչ էր։ Ես արդեն սկսեցի հենց առաջին օրվանից բունկերում ապրել, ու պրեսցենտրում աշխատում էի, տեղափոխվում էի բունկեր, գնում էի բունկեր, այնտեղ քնում ու նորից գալիս պրեսցենտր աշխատելու համար։ Հերթական անգամ այսպես ասենք, այդ օրվա ռուտինան կատարելուց ինձ ընդամենը միգուցե 100, միգուցե 200 մետր հեռավորության վրա պայթեց։ Դա ոչ թե արդեն դրոներ, այլ դա եղել է այդ լորա հրթիռներից, ու իր ամենամեծ ոնց ասեմ, վախենալու բանը իմ համար կոնկրետ այն էր, որ ինքը գերձայնային, դու հասկանում ես, որ ինքը եկել հասել է պայթելուց հետո միայն, այսինքն ոչ մի հնարավորություն չունես ոչ ապատսպարվելու, ոչ ապաստարան գտնելու, ոչ պաշտպանվելու, ու այն գիտակցումը, որ դու գտնվում ես քո քաղաքում ու կարող ուղակի քայլելուց գա եւ պայթի, ամենամեծ սարսափեցնող բանն էր այստեղ։ Բայց այդ ամենը նորից ոչ մի ազդեցություն չունեցա այնքան ժամանակ, մինչև չսկսվեց քաղաքը հրետակոծվել, արդեն յուրաքանչյուր ժամը մեկ,
մենք ունեինք օրեր, որ նույնիսկ օթային տակ նապը չեր անջատվում։ Ինչ անի մարդը թողնից գնա։ Այսքան մոտ կրակել էին երբևէ ձեզ ձեր տանը։ 11 կամ 11, 12, ինչի՞ն է։ Մենակ էիք ապրում։ Չէ, հորս մեր։ Սա ահաբեկչություն է և ցեղասպանության երկրորդ փորձն է, որը Էրդողանը նույնիսկ չէր թաքցնում, այսինքն իր գրառումների մեջ, իր հայտարարությունների մեջ հիմա ասում է, որ մենք պետք է շարունակենք ու ավարտին հասցնենք մեր պապերի գործը, իսկ նրանց պապերի գործը, չգիտեմ, նույնիսկ մեկ տարեկան երեխան գիտի, թե ինչ էի սկսել ու ինչ ան ավարտ թողեցին։ Ու ես նույնիսկ ասեմ, որ այս պատերազմի այսքան դաժան լինելը հենց ամենաառաջին մեղքը գնում է ոչ թե Ադրբեջանին, այլ Թուրքիային, որովհետև ես ավելի քան վստահ եմ, որ այստեղ մենք ու գործ ունենայինք միայն Ադրբեջանի հետ, վաղուց արդեն ամեն ինչ կարգավորված կլիներ ու վաղուց արդեն կհաստատեինք թե զինադադար, թե միգուցե նաև Արցախի ճանաչում եւ այլն եւ այլն։ Այստեղ հենց այդ մահացու տանդեմն է, որ խնդիրները առաջացնում, բարդացնում է մեր աշխատանքը, բայց միևնույն ժամանակ սա թող չհնչի ինչ-որ պաթոսային բան, չհնչի ինչ-որ հայրենասիրական բան, ես ամեն ինչ փորձում եմ ավելի ռեալ գնահատել ու տեսնել, պետք է հարկը տալ բոլոր այ մարդկանց, թե զինվորներին, թե պետական աշխատողներին, թե ամբողջ պետությանը եւ Հայաստան-Արցախ չեմ տարբերակում, որ 4-րդ շաբաթն է արդեն, մենք այդ երկու նավթադոլարներով, չգիտեմ, գազով, ամեն ինչով հարուստ պետությանը կարողանում ենք դիմագրավել, այսինքն դիմակայել։ Դա դրսում միջազգային ամենա, չգիտեմ, մեծ պետությունները, գերտերությունները ուղղակի նայելով պետք է հասկանան, ինձ թվում է, որ այս ամենից հետո մեզ հետ պետք է շատ լավ նստեն ու երկխոսության մեջ մտնեն, որովհետև տեսնելով այն թե ոգին, թե կամքը ազատ ապրելու ու գոյություն այստեղ, հենց այստեղ այս հողի վրա պահելու համար, նրանք պետք է հասկանան, թե ինչպիսի պետության հետ չեմ տարբերակում, պետության ու ինչպիսի մարդկանց հետ գործ ունեն։ Սուրբաչես եւ սուրբաղե տարանած եւ սրբալույս մյուրոնած եւ ավորը։ Ինչ թողեց իր Արցախում։ Ամեն ինչ թողել եմ այնտեղ։ Եղավ զանգ, որը լռեց քեզ համար։ Այո, հենց որ հուզվեցի դրա համար, հուզվեցի, որ մանկությանը կես մահացա։